այսօր ավարտվեց, նշեմ, որ 3-րդ էվես մրցումը, մասնակցեցին 14 թիմ, տարբեր ժողերից, խաղակից, շատ հետաքրքիր պայքար ընթացավ, այս տարի այս մինի ֆուտբոլի մրցումը առաջին մրցումն էր, քանի որ նման մրցում դեռ չէին անցկացրել, ինչպես գիտենք մարտից բոլորը մրցումները կանգնեցրել էին, չէր անցկացում, հիմա էլ մենք անցկացնում ենք, բայց պետք է այդ կանոնները պաշտպանենք, 200 հոգուց ստացուցիա իրավունք չունենք, որպեսզի 200 հոգուց շատ լինի եւ սպորտսմենները Նինոծմինդայում ընթացող մինի ֆուտբոլի առաջնությունն այսօր ավարտվեց։ Մրցաշարին մասնակցում էին 14 թիմեր շրջանի տարբեր գյուղերից։ Խաղն անցկացվեց համապատասխանորեն սահմանված կանոնների համաձայն։ Նախարարին ես ուզում եմ բոլոր սպորտասերներին շնորհավորել այս տոնական օրը, որովհետև երիտասարդները մեկ անգամ եւս ուրախացան նրանց կազմակերպիչներին։ Մեր Կամգեոբային ներկայացուցիչներին, Սակրեբուլոյի ներկայացուցիչներին նման միջոցառումներ կանցկացնեն այս սուղ ժամանակ, որովհետև բոլորս գիտենք, որ այս կորոնավիրուսը սահմանափակել է մեր պայմանները սպորտային, բայց մենք էլի ջանք ու երանք չենք խնայել, որ երիտասարդները մասնակցեն մրցումներին։ Ինչ վերաբերում է սպորտային կողմից, Կրկին նորից Գանձային թիմը հաղթող դարձավ, ինչպես առաջին մրցումներից, ասեմ, որ շատ թեջ պայքար գնաց, շատ ուժեղ թիմեր կային, լավ պատրաստված երիտասարդները, եզրափակիչում Գանձային թիմը հանդիպեց Ղոճաբեգի առաջին թիմի հետ եւ մինիմալ հաշվով 3-2 գանձացիները հաղթեցին։ Օրինոր ես բոլոր մարզիկներից շնորհակալ եմ, շատ հանգիստ, ոչ մի խնդիր չեղավ, ոչ մի տրավմա չեղավ, տղուցը, որ բժշկական օգնություն ցուցաբերենք, կարևորը մրցաշարի անցկացման բնույթը հետիկ է, բայց ուժեղնա, որ լավ է պատրաստել, այն էլ հաղթում է։ Կանձա միշտ բարձրունքի է, սպորտային բարձրունքը կանձավում շատ բարձր է, լավ է, մենք լավ երեխաներ ունենք ֆուտբոլի, յուրաքանչյուր սպորտաձևերով մեր կանձա երիտասարդությունը պատրաստ են, ֆիզիկական պատրաստություն լավ ունեն։ Իհարկե կլին այս սահմանափակումները հետեն կթուլանա, մեր պետությունը խոսք է տալիս, որ հետագայում մրցումները արդեն հունի մեջ մտնի եւ հաջողակի ունենանք նման մրցաշարն։ Մենք էլ ձեզանից ենք շնորհակալություն հայտնում, որովհետեւ եթե դուք չլինեիք, ագիտացիա չեղնի սպորտային կողմից, իհարկե մի քիչ այն բանը չի ընթացվի, երեխաները կիմանան ձեր ալիքը կային եւ սեր կունենան, որ նման տվոց է, որոնք որ գոլ են խփում։ Թեժ պայքարի արդյունքում եզրափակիչ դուրս եկան Գանձա Խոճաբեկ, Նինոծմինդայև Սպասովկա թիմերը, ովքեր պայքարում էին առաջին, երկրորդ եւ երրորդ տեղերի համար։ Եզրափակիչում խաղում էին Խոճաբեկի թիմի հետ, հաղթեցինք 4-2, ներկայացնում եմ Գանձա թիմը։ Ինչպես գիտեք, Գանձան լավագույնն է եղել շրջանում, լավագույններից մեկն է եղել եւ այսօր ապացուցեցինք այդ ամենը մենք կորձով։ Երկար էիք պատրաստվում խաղին։ Պատրաստվում ենք, այո, ամեն օր խաղում ենք ֆուտբոլ, չնայած այս ժամանակներում գործեր կան եւ այլն, բայց խաղում ենք, պարապում ենք եւ այսօր ցույց տվեցինք, որ արժանի ենք հաղթանակի։ Նմանատիպ մրցաշարերի էլի մասնակցել եք այս։ Մասնակցել ենք այս տարվա ընթացքում առաջիններ, բայց մասնակցել ենք էլի մրցաշարերի, մեծ ֆուտբոլ նորից հաղթել ենք։ Ինչ կմաղթեք մնացած թիմերին։ Կմաղթեմ, որ ավելի լավ մարզվեն եւ առողջ մրցակցություն եմ ցանկանում բոլոր թիմերին, թող հաղթի ուժեղագույնը։ Խաղի արդյունքում հաղթող ճանաչվեց Գանձայի թիմը, որը եզրափակիչ էր դուրս եկել Խոճաբեկ թիմի հետ, իսկ երրորդ տեղ զբաղեցրեց Սպասովկայի թիմը, ովքեր էլ պարգևատրվեցին մեդալներով, պատվոգրերով եւ գավաթներով։ Այդ դեպքում
Ամենալավը որ նա է։ Կարող են քեչ։ Պես է մտածում։